Ներկայացնում ես ինչ կլինի 2050 թվականին։ Միջազգային կազմակերպությունները կատարել են բոլոր հնարավոր կանխատեսումները։ Բնակչություն 2050 թվականին աշխարհիս վրա կապրի 9 միլիարդ 150 միլիոն բնակիչ, ընդ որում բնակչության շուրջ 80% կլինեն ասիացիներն ու աֆրիկացիները, իսկ Եվրոպայում կապրի աշխարհի բնակչության ընդամենը 8%։ Կանխատեսումները կատարել է միավորված ազգերի կազմակերպությունը։ Մեր երկրում բնակչությունը կնվազի, 2050-ին Հայաստանում կապրի 3.150.100 մարդ։ Երեխաները կպակասեն 6% և կկազմեն բնակչության ընդամենը 12%։ Շրջակա միջավայր, հավելյալ 2 միլիարդ բնակչի համար կպահանջվի 70% ավելի շատ սնունդ, այդ թվում մոտ 1 միլիարդ տոննայով ավել հացահատիկ և 200 միլիոն տոննայով ավել մսամթերք։ Ուսումնասիրությունները կատարել է Վերակառուցման և Զարգացման Եվրոպական բանկ։ 2050 թվականին երկրագնդի անտառները կպակասեն 13%, իսկ ջերմոցային գազերը կավելանան 50%։ Համաձայն Հայաստան ծառատունք ծրագրի, նման տեմպերով շարունակելու դեպքում արդեն 2030-ին Հայաստանն անտառ չի ունենա։ 2050-ին աշխարհին կպահանջվի 80% ավել էլեկտրաէներգիա։ Էլեկտրաէներգիայի 85%-ը կշարունակի մնալ վառելիքային և ընդամենը 10%-ը կլինի բիոէներգիա, ըստ միավորված ազգերի կազմակերպության շրջակա միջավայրի ծրագրի վերլուծության։ Ջրի պահանջը կավելանա 55%-ով և ամբողջ աշխարհում 240 միլիոն մարդ չի ունենա մաքրված ջուր։ Տնտեսություն. Հնդկաստանը կունենա ամենաարագ աճող տնտեսությունը և 2050-ին կլինի աշխարհում 3-րդ ամենախոշորը։ Այն կզիջի միայն Չինաստանին և Ամերիկային։ Հաջորդ նշանակալի փոփոխությունը սպասվում է Ռուսաստանին և Բրազիլիային, որոնք առաջ կանցնեն Գերմանիայից։ Գերմանիա և Անգլիան կզիջեն իրենց դիրքերը, սակայն կշարունակեն մնալ 10 ամենախոշոր տնտեսությունների շարքում։ Կանխատեսումն իրականացրել է PricewaterhouseCoopers ընկերությունը։ Բայց այս ամենը վաղը, իսկ կլինի այդպես, թե ոչ, որոշվում է այսօր։